Փետրվարի 13-ին հայ առաքելական եկեղեցին տոնեց Տիարն ընդառաջի տոնը։ Օրվա խորհուրդը տիրոջն ընդառաջ գնալու հրավեր է բոլորին։ Զին օնլայն տաքսի թիմը ևս մասնակից դարձավ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մարի եկեղեցում կատարվող արարողությանը։ Ըստ ժողովրդական ավանդության Տիարն ընդառաջի հիմնական ծեսը խարույկ վառերն էր եւ այդ խարույկի շուրջ տոնակատարությունը։ Կարևոր արարողությունից հետո ներկաների եւ հատկապես նորապսակների համար կազմակերպել էինք համերգային երգ ու պար։ Քանի որ օրվա գլխավոր հերոսները նորապսակներն էին, նրանց համար Զին տաքսի թիմը պատրաստել էր փոքրիկ հուշանվերներ։ Այսօր տոնակատարում ենք Դարն տարաճի տոնը, նախատոնակ ավելի ճիշտ, որովհետև վաղն է տոնակատարությունը եւ միջոցառում ունեցանք, հիմա էլ ընթացքի մեջ է միջոցառումը, որտեղ երկ, բար, ժողովրդական, ազգագրական, ինչի համար մեծ աջակցություն ունեցանք, ինչը կազմակերպելու գործում մեծ աջակցություն ունեցանք մեր շատ սիրելի բարեկամ Հովհաննես Մարկարյանի կողմից, զինվորի քաղուր այդ նախաձեռնության կողմից, ինչի համար նորից այդում եմ իմ շնորհակալությունը իրեն, իր ամբողջ ազնագազմին, ձեզ բոլորիդ։ Մենք չենք որ նահայլ է, որ նահայլ է, դեմ ուշտում սասում, չեք որ նա գերմաշտովի, պես կոչում են սասում, չեք որ նահայլ է,